Շատ ծնողներ են այսօր մտահոգված իրենց երեխաների մասնագիտական ընտրության հարցում եւ փորձում են ամեն կերպ ճիշտ ուղղորդումներ տալ։ Սիրելի ծնողներ, երեխաների հետաքրքրությունների բացահայտման ճանապարհը շատ կարեւոր է եւ ավելի շատ երեխաների հետ պետք է խոսել ոչ թե ով դառնալու մասին, այլ ինչ անելու մասին։ Այսինքն, երբ դուք երազում եք, որ ձեր երեխան բժիշկ դառնա, պետք է ոչ թե խոսել բժշկի կերպարի մասին, այլ այն գործառույթների մասին, որը իրականացնում է բժիշկը։ Երբ խոսում եք երեխայի իրավաբան դառնալու մասին, պետք է խոսել ոչ թե իրավաբանի գեղեցիկ կոստյումի կամ գեղեցիկ այն միջավայրի մասին, որտեղ նա հայտնվում է, այլ այն գործողության մասին, որը իրավաբանը ամեն օր կատարում է։ Եվ ըստ այդմ պատկերացնել, արդյոք երեխան հաճույք է ստանալու ամեն օր այդ գործողությունը կատարելուց, թե ոչ։ Այս ճանապարհին իմ ընկերությունը Իմպուլսը ծնողների եւ երեխաների կողքին է։ Եթե կունենաք մեր աջակցման կարիքը, ծանոթացեք Իմպուլսի մի շարք նախագծերին։